Ասկային ժողովի հարգելի նախագահություն, սիրելի գործընկերներ, հիշենք, թե ինչ օր է այսօր։ Ուղիղ 1 տարի առաջ, դեկտեմբերի 9-ին, տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ։ Հիշենք նաև, թե այդ ընտրություններն ինչի մասին էին և ինչի համար էին, և թե որքանով է իշխանությունը, հատկապես կառավարությունը և արտահայտության նախարարությունը, որքանով է հապաղել բարեփոխումների հարցում, իսկ այդ ընտրությունների գլխավոր ուղերձը և հիմնական անելիքը և մանդատը, որ տրվել է հենց բարեփոխումները արագացնելու և երկիրը նոր հիմքերի վրա դնելու ուղղակի հանձնարարությունը եղել։ Եվ կարծում եմ, որ այս օրենքը ևս այս փոփոխությունը առաջարկված Արմեն Խաչատրյանի կողմից հենց նաև դրա մասինը ես կուզեի, որպեսզի մենք հարցը դիտարկելիս հիշեինք, թե երբ են հայտնի կարգավորումները բերվել, 2007 թվականի հոկտեմբեր ամսին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը ընդամենը 1 ամիս առաջ հայտարել էր նախագահի թեկնածու առաջադրվելու մասին, և Սերժ Սարգսյանը, որ արդեն համալրել էր հանրապետական կուսակցությունը իր քրեական ընկերներով, օլիգարխներով, անհրաժեշտ էր համարել, որպեսզի ամբողջ տեղեկությունները հավաքեր իր ուրեմն բրում ազգային անվտանգության ծառայությունում, և դրանով փաստորեն ուրեմն ոստիկանությանը զրկեց գաղտնալսելու հնարավորությունից, և այդպիսով ուրեմն փոխզսպումների հայտնի այդ հնարավորությունից նաև ուրեմն ամբողջությամբ զրկեց ուժային կարևոր այդ հատվածը։ Հետևաբար կարծում եմ, որ արտահայտության նախարարության վերապահումը այս պահին անհասկանալի է, և կոչ եմ անում, որպեսզի կողմ քվեարկենք և բարեփոխումներին էլ արտահայտության նախարարությանը հորդորենք հնարավորինս շատ ավելի տեմպ տալ և արագացնել։ Շնորհակալություն, Սիփան Փաշինյան, խնդրեմ։